ֆակտորը է։ Շնորհակալություն, պարոն Մամեջանյան, ձեր վարչապետի թեկնածուն այսօր վերադառնում է Հայաստան եւ արդեն տեղեկություններ են շրջանառվում, որ հնարավոր է նրան հենց օդանավակայանից ազատազրկեն եւ տեղափոխեն, մի խոսքով ձերբակալեն։ Դուք այս սցենարի դեպքում ինչ եք անելու, արդյոք հնարավոր է որ ձեր վարչապետի թեկնածուն փոխվի թե ոչ, ինչպես եք գնահատում, արդյոք քաղաքական ճնշում համարում եք թե ոչ նրա Դավիթ Համբարձումյանին ձերբակալելը եւ պարոն Մամեջանյան Հիմա քանի որ այսպես շատ կոմպրոմատներ են շրջանառվում, ձայնագրություններ, տեսագրություններ, ասում են, բա սա նորություն չէ Հայաստանում, Սերժի վաղ տեսնեիք ինչեր էին անում, ճիշտ է չէին հրապարակվում, բայց տվյալ անձին կանչում էին փակ սենյակ, դնում էին դիմացը եւ այդ մարդը արդեն իշխանությունների ցանկությամբ որոշում էր կայացնում, սրա հետ կապված ինչ կասեք դուք, եղել է նման դեպքեր թե ոչ։ Նախ պարոն Կիրակոսյան ամեն դեպքում կոչ կանեմ Հայաստանի Հանրապետության պաշտոնաթող նախագահներին, ես գիտեմ, որ մեջբերում արեցիք, բայց Հայաստանի Հանրապետության պաշտոնաթող նախագահներին չենք անվանարկում, վաղ թե ուշ այս կառույցում դա պիտի սովորեն, բացարձակ ձեզողված չի։ Սկսեմ առաջին հարցից։ Այո, պատիվ ունեմ խմբակցության ներկայացրած եւ հետագայում խորհրդարանական եւ արտախորհրդարանական ուժերի հավանականություն ստացած Տեխնացու Մասիսի գործող քաղաքապետ, վարչապետի տեխնացու Մասիսի գործող քաղաքապետ Դավիթ Համբարձումյանը այսօր, ինչպես եւ հայտարարել էր օրեր առաջ, վերադառնում է Հայաստան։ Իրեն դատապարտել են, դատարանը որպես պատժի միջոց ընտրել է 6 տարի 3 ամիս։ Այդպիսի բան պատմության մեջ ճիշտ ասած ես չեմ հիշում, որովհետեւ մեր քաղաքացիների համար տեղեկացնեմ, որ եթե վճիռը լիներ 6 տարուց պակաս, ապա այդ պատմությունը կանցներ համաներման տակ եւ պարոն Համբարձումյանին չէին կալանավորի, բայց զարմանալիորեն դատավորը հենց 6 տարի 3 ամիս պատժի չափը ընտրեց որպես վճիռ, տեսնես ինչով է դա պայմանավորված, բոլորով միասին հետագայում կքննարկենք։ Միայն որում եւս մեկ անգամ ձեր ուշադրությունը հրավիրեմ այն փաստին, որ համաներումից օգտվելը որևէ կապ չունի մեղքը ընդունելու հետ, այդ գործով որևէ մեկը բացի Դավիթ Համբարձումյանից չի անցնում, հետաքրքիր է, չէ՞, գործողություն անողներ չկան, բայց գործողության կազմակերպիչ կա, դա էլ է շատ հետաքրքիր զուգադիպություն։ Ալեն Սիմոնյանն է իր Facebook-յան էջում որոշել է այսօր կիսվել Դավիթ Համբարձումյանի հարցազրույցից, իզուրակտոր է մենակ կտրել, թող ամբողջականը տեղադրեր, նաև այդ հարթակը կօգտագործեինք տարածման համար, եւ եւս մեկ անգամ ձեր ուշադրությունը հրավիրեմ, որ Ալեն Սիմոնյանը, Վահագն Ալեքսանյանը եւ մի շարք ԿՊԱ-ականներ այս իրադարձության համատեքստում տիրարժավորում էին, տարածում էին տեսանյութ, որը ոչ մի կապ չունի քրեական գործի հետ, առհասարակ ոչ մի, ոչ վայրի, ոչ ժամանակահատվածի, ոչ դրվագի, ոչ մի կերպ։ Այսինքն ակնհայտ սուտ էին ասում, թե Աժամբյոնից, թե իրենց Facebook-յան էջերում։ Հիմա ներողություն եմ խնդրում, երկար էի պատասխանում, բայց այս հարցը ամբողջական պատասխանի կարիք ունի։ Մենք լինելու ենք այսօր օդանավակայանում երեկոյան ժամը 6-ից սկսած, թե ինչպես կվարվի իրավապահ համակարգը, որը այս պարագայում ծառայում է դիմախոսներին լրացնելու համար, ես չգիտեմ։ Իրավական նորմեր կան բոլոր տարբերակների համար, բայց հաշվի առնելով այն փաստը, որ նամակ է ուղարկել Դավիթ Համբարձումյանը դատարան, տեղեկացրել է, որ վերադառնում է, ոչ մի վայրկյան իր գտնվելու վայրը անհայտ չի եղել, այսինքն այդպիսի գործողություն է օդանավակայանում ձերբակալելու մասին, սա անտրամաբանական գործողություն կլինի։ Բայց մենք գիտենք ընդդիմադիրներին մեր երկրում ոնց են վերաբերում, հետեւաբար ես դրանից բացարձակ չեմ զարմանում։ Մենք լինելու ենք այնտեղ, ինչ վերաբերվում է ձեր ժամանակն եմ, ինչ վերաբերում է ձեր հարցին կապված տեխնացուի հետ։ Ես մեր նախորդ զրույցի ժամանակ մի քանի օր առաջ հայտարարել էի, որ ոչինչ մեր համար չի փոխվել իմպիչմենտի գործընթացում, մենք նույն ուժով եւ նույն տրամաբանությամբ շարժվում ենք առաջ եւ իրավական տեսանկյունից նույնպես դրա իրավունքը ունենք։ Քանի դեռ չկա օրինական ուժի մեջ մտած վճիռ, իսկ դուք նաև հարցնում եք ճանաչում ենք արդյոք սա քաղաքական հետապնդում, իհարկե սա քաղաքական հետապնդում է, դրա մասին կա Հայաստանի Հանրապետական Կուսակցության գործադիր մարմնի հայտարարություն։ Քանի դեռ չկա այս քաղաքական հետապնդման իրավական ուժի մեջ մտած վճիռ, եթե ճիշտ եմ ասում տերմինը, իսկ դա չեմ կարծում, որ ինչպես կա, պարոն Կիրակոսյան։ Ներողություն, երկրորդ հարցին, ճիշտ ասած ես նմանօրինակ
տեղեկություն էլ չի, էլի, դա ախր բամբասանք է, ես դրա ինչը մեկնաբանեմ։ Իմ հետ կապված ոչ մի կամպրոմատ ոչ մեկ չունի։ Ինչ խաղացումը չգիտեմ ինչ ունի։ Ազատություն։ Մի ճշտում հետո հարցս տամ, գնում եք դիմավորելու Դավիթ Համբարձումյանին, որտեղ ունեք կասկածներ, որ կարող է հենց Զվարթնոցում նրան ձերբակալեն, դրա համար եք գնում դիմավորելու, թե ուղղակի ընկերական Եթե մենք առաջադրել ենք պարոն Համբարձումյանին վարչապետի տեխնացու, եթե ինքը հանդիսանում է երկուսակցության խորհրդի անդամ եւ իր հանդեպ քաղաքական հետապնդում է իրականացվում օգտագործելով ուժային համակարգ, ինչպես եւ բոլոր նմանօրինակ նախորդ դեպքերում մենք փորձում ենք լինել մեր ընկերոջ կողքին։ Չէ, ընդհանրապես հարցնում եմ, որ ունեք այդպիսի մտավախություն, որ կարող է Զվարթնոցից տանել, դրա համար էլ գնում եք։ Հնչեցրեցի։ Եվ ձեր տեսակետն